Հաջորդ հարցի համար Շանթ հեռուստաընկերություն։ Ահագն Հակոբյան, Շանթ հեռուստաընկերություն։ Պարոն Փաշինյան, ինչպես քիչ առաջ դուք եւս ձեր խոսքի մեջ նշեցիք, Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրել եւ համաձայնեցրել են, թե ինչ սկզբունքով են շարունակելու սահմանազատման գործընթացը, թեև այդ ստորագրման գործընթացը երկարաձգվեց, բայց դեռ փաստաթուղթն էլ չի հրապարակվել, հետեւաբար նաեւ հարց է առաջանում, թե արդյոք այդ գործընթացը շարունակվելու է նույն սկզբունքների հիման վրա, այն է Ալմաթի հռչակագրի հիման վրա, որն է լինելու հաջորդ սահմանազատվող գործընթացը եւ կոպ 29-ի մասին Հայաստան արդյոք մասնակցելու է կոպ 29-ին, եթե այո, ինչ ներկայացվածություն է ունենալու եւ հնարավոր է արդյոք այդտեղ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև փաստաթղթի ստորագրում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ես ուզում եմ, որ մենք կարևորենք 3 ստորագրված փաստաթուղթը, որովհետեւ ըստ էության առաջին անգամ է, երբ որ Հայաստանը եւ Ադրբեջանը հարաբերություններում իրավական բազա են ստեղծում, իհարկե առանձին վերցրած սահմանազատման գործընթացում, բայց կարծում եմ, որ այդ առումով իրադրությունը եւ այդ թեմայի կարեւորությունը դժվար է գերագնահատել։ Ինչ վերաբերում է հրապարակվելուն, մենք արդեն ասել ենք, որ երկու շաբթի կհրապարակվի, այսինքն 3 ստորագրվել է, առջևում 2 ոչ աշխատանքային օրեր են, երկու շաբթի կհրապարակվի, ինչու, որովհետև կան որոշակի ընթացակարգեր, որոնք պետք է անպայման պահպանել պրոցեսի լիարժեք լեգիտիմությունը ապահովելու համար, այդ թվում պրոցեսուալ առումով, եւ երկու երկրներում ըստ էության գործընթացները սինխրոնացնելու անհրաժեշտության։ Բայց նաև ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է, որ փաստաթուղթը, որը կհրապարակվի, ստորագրված է նաև վավերացման գործընթացի անցնելու, եւ այս նպատակով առաջիկայում նաև սահմանադրական դատարան է ուղարկվելու, հետագայում նաև սահմանադրական դատարանի կողմից հավանության արժանանալու կամ սահմանադրությանը համապատասխանությունը ստուգելուց հետո ազգային ժողովում տեղի կունենան քննարկումներ։ Եվ բովանդակության հետ կապված, տեսեք, բովանդակությունը փաստաթղթի ըստ էության արդեն 2024 թվականի ապրիլի 19-ի համատեղ հաղորդագրությամ բացահայտվել է։ Այսինքն այնտեղ ասվել է ինչա լինելու, այսինքն այնտեղ ասվել է, որ Ալմաթիի հռչակագիրը ֆիքսվելու է որպես բազային սկզբունք սահմանազատման, բազային սկզբունք։ Եվ բնականաբար, եթե խոսքը աշխատանքային կանոնակարգի մասին է, եւ աշխատանքային մանրամասներ են ձևակերպվելու, այնպես որ ես չեմ կարծում, թե այդ փաստաթղթի կանխատեսելիության մասին հիմա մենք որևէ հարց պիտի, դուք որևէ հարց պիտի ունենաք, որովհետեւ էլ եմ ասում, կանխապես փաստաթղթի բովանդակությունը արդեն իսկ բացահայտված է եղել։ Ինչ վերաբերվում է տեղի ունեցածի գնահատականին, որովհետև արդեն այդպիսի քննարկումներ ընդ որում իրարամեր կարծիքներ կան, ես ուզում եմ մի այսպիսի հանգամանքի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել։ Եթե մենք խոսում ենք խաղաղության օրակարգի մասին, նման փաստաթղթերի պարագայում մենք չպետք է հարցը դնենք, թե այս փաստաթղթի ստորագրմամբ Ադրբեջանը հաղթեց, Հայաստանը պարտվեց, թե Հայաստանը հաղթեց, Ադրբեջանը պարտվեց։ Որովհետև խաղաղության օրակարգի իրական եւ անկեղծ իրացումը նշանակում է, որ այդ հաղթելու պարտվելու ռեժիմից մենք դուրս ենք գալիս եւ գալիս ենք, փորձում ենք հասնել համաձայնության ռեժիմի։ Այն փաստաթուղթը, որը ստորագրվել է, դա համաձայնության արդյունք է, որը շատ լավ է։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես Ալմաթի հռչակագրին, ես ուզում եմ մենք արձանագրենք, թե ինչ է նշանակում քաղաքականապես եւ իրավական առումով այդ փաստաթուղթը։ Այդ փաստաթուղթը, որը ինչպես մենք 2024 թվականի ապրիլի 19-ի հայտարարությունից գիտենք արդեն, այն ժամանակվանից գիտենք, որը դառնալու է սահմանազատման գործընթացի բազային սկզբունք, նշանակում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ըստ էության խորհրդային միության եւ խորհրդային հարաբերությունների սահմաններով
միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են, եւ սա իրադրության էական փոփոխություն է, եւ կարծում եմ իրադրության դրական փոփոխություն է։ Ճիշտ է, նման հայտարարություններ բանավոր հնչել են նախկինում երկու կողմերից էլ, բայց էլի եմ ասում, սա արդեն մի փաստաթուղթ է, որը ունի ավելի ճիշտ վավերացման գործընթացի արդյունքում կունենա իրավական ուժ այստեղից բխող բոլոր արդյունքներով։ Շնորհակալություն։ Հա, դուք, եթե չեմ սխալվում, այդ հարցին էլ մենք ապրիլի 19-ին հայտարարությամբ պատասխանել ենք, առնվազն հայտարարության մեկնաբանություններով պատասխանել ենք, որ սահմանազատման հանձնաժողովները կորոշեն հերթականությունը, թե ինչ հերթականությամբ են իրականացնելու սահմանազատման գործընթաց։ Նկատի ունեմ, եթե ձեր հարցն այն է, թե այս պահին որոշված է արդեն, ոչ, այս պահին որոշված չէ, որովհետև կանոնակարգը պետք է մտնի ուժի մեջ, կանոնակարգը մնացած փաստաթղթերով պիտի հանձնաժողովները աշխատեն և որոշումներ կայացնեն։ Ինչ վերաբերում է COP29-ին, մենք պատշաճ ժամանակներում կկայացնենք որոշումներ։ Այս պահին ես պիտի ուղիղ ասեմ, որ մենք չունենք որոշում, և իհարկե ընդհանուր իրադրությունը, պրոցեսները, մթնոլորտը այդ որոշման վրա չեն կարող չազդել։ Եվ եթե հիմա տեսական խոսենք, տեսական որևէ որոշում բացառել չի կարելի, նայած թե այդ արդեն իսկ ամենավերջին հնարավոր ժամկետում, երբ որ մենք պետք է որոշում կայացնենք, ինչ իրադրություն կլինի։ Եվ իրադրության գնահատմամբ մենք կայացնենք որոշում։ Շնորհակալություն, Ազատություն ռադիոկայան հաջորդեցնում։ Շնորհակալություն, Արտակ Խուլյան, նախ կրկին կանոնակարգից ինչու ձգձգվեց ստորագրումը, և երկրորդ հարցը՝ Մոսկվայից հնչող մեղադրանքների ֆոնին անցած շաբաթ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարեց, որ մեջբերում եմ չկա նոյեմբերի 9-ի հայտարարության գետ 1 առանցքային գետ, որը անդառնալիորեն խախտված չլինի։ Սա նշանակում է, որ